Երևանի կառուցապատման ներդրումային ծրագրերի իրականացման գրասենյակ Հոակին հանձնարարական 6 ներկայացնել տեղեկատվություն Կոնդ թաղամասի վերակառուցման հայեցակարգի միջազգային բաց բրցույթի երկրորդ փուլի մեկնարկի նախապատրաստական աշխատանքների մասին։ Հարգելի պարոն քաղաքապետ, պետք է ընդհանուր առմամբ մի վերհիշում անենք Կոնդի հայեցակարգի բաց մրցույթի երկրորդ փուլի աշխատանքների ժամանակացույցը, որովհետև այստեղ մենք ունենք մինչև դեկտեմբեր դեռևս ընթացող գործընթաց, որը ապահովում է քաղաքաշինության կոմիտեի կողմից, ըստ էության հետևյալն է, որ մրցութային փաթեթների ընդունման վերջնաժամկետը սահմանված հոկտեմբերը, հոկտեմբերի 1-ը, արդյունքների ամփոփում մինչև դեկտեմբերի 20-ը և այլ հավասար պայմաններում հաղթողների հրապարակումը դեկտեմբերի 23-ին։ Այս ամբողջ հանգամանքները հաշվի առնելով առաջարկս այն կլինի, որ այս պահին առժամանակ սարեցնենք այս հանձնարարականի հետ կապված զեկուցումները, որովհետև առանձնապես միջամտությունների բան դաշտ այստեղ չունենք, երևի սպասենք ավելի շուտ ձեր հանձնարարականով սպասենք գործընթացը ոնց է ընթանում, այնտեղից հետո արդեն քաղաքապետարանի իրավասությունների շրջանակներում աշխատանքները շնորհակալ եմ Տիկին Բաբայան, իրապես շատ ցավալի է, որ մրցութային կարգով նմանատիպ միջոցառումները այսքան շատ են տևում, և դա հիմնականում կարծում եմ կապված է ի սկզբանե սխալ կազմակերպման հետ, և այստեղ իհարկե շատ են պատճառները, բայց մոտավորապես 3 տարուց ավել է տևում է այս մրցութային բոլոր փուլերը, միջգերատեսչական այս պրոցեսները, որոնք որ գրեթե արդեն ակտուալություն են, այն ժամանակ երբ որ սկսում էինք մի բաներ, հիմա արդեն մեկ այլ բան է ենթադրվում, և կարծում եմ, եթե մենք որոշում ունեինք, որ մինչև օգոստոս, եթե որևէ տեղաշարժ չունենք, կարծում եմ արդեն մենք կսկսենք մասնավոր ճարտարապետական խոշոր միջազգային ընկերությունների հետ ուղիղ բանակցել, որպեսզի հասկանանք ինչպեսի հայեցակարգ կարող ենք ստանալ, որովհետև արդեն այս պրոցեսը իրոք շատ-շատ է տևել, և այդտեղ մենք սպասելու ռեսուրսը այլևս չունենք։ Հաջորդը։ Հանձնարարական 7. Զեկուցել Դավթաշեն վարչական շրջանի Տիգրան Պետրոսյան Փիրումյան փողոցներից դեպի Քասեղ գյուղ նոր ճանապարհի կառուցման համար նախագիծ պատվիրելու աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, սա նույնպես տևական ժամանակ այսպես մնացած ծրագիր է, ես ցանկացա զեկուցել այսօր, որպեսզի իր հետագա ճակատագրի համար հետ կապված որոշումներ կայացվեն։ Այս ծրագիրը դեռևս 22 թվականին Հայեքշին ՓԲ-ի կողմից ներկայացված է եղել քաղաքապետարան, 600 մետր երկարությամբ ճանապարհատվածի մասին է խոսքը գնում, և ըստ այն ժամանակ ներկայացված նախագծանախահաշվային փաստաթղթերի արժեքը կարծես թե 1.5 միլիարդ դրամի շրջանակներում է, այնուհետև ինքը որևէ ընթացք չի ստացել, որովհետև եղել է դեռևս 23 թվականին քաղաքապետի դիրքորոշում պաշտոնապես ստացված, որ նպատակահարմար է սա մասնավոր կառուցապատողների հավանաբար այդ տեղանքում հետ համագործակցության շրջանակներում իրականացվել, և այստեղ ըստ էության աշխատանքները դադար են առել։ Այս պահին ես անձամբ վստահ չեմ, որ մեր խոշոր ծրագրերի և կառուցապատման և ճանապարհաշինարարական ծրագրերի հետ կապված ինքը բարձր առաջնահերթություն ունեցող է, բայց կրկին ձեր որոշումն է այստեղ կարևոր, որպեսզի հասկանանք հետագա ընթացքը ծրագրի իրականացման հետ կապված, միգուցե ներքին քննարկման կարիք կա։ Շատ լավ, Տիկին Բաբայան, ես առաջարկում եմ այդտեղ հասկանալ կառուցապատողները մոտակա հատվածների, ովքեր են մեր հանդիպում կազմակերպել ձեզ մոտ, հասկանալ նրանց ներգրավվածության և հետաքրքրվածության մակարդակը, ըստ այդմ հետագայում կքննարկենք և կկայացնենք որոշումներ։ Շատ լավ կլինի և կզեկուցեմ ձեզ։ Հաջորդը։ Հանձնարարական 8. Զեկուցել Նորագյուղ թաղամասի վերակառուցման քաղաքաշինական հայեցակարգի մշակման գործընթացի և հեռանկարային առաջարկների մասին, գլխավոր հատակագծի շեղումները բացառելու նպատակով ապահովել իրավական ընթացակարգ։
Վերջին զարգացումները նորագյուղ թաղամասի վերակառուցման հետ կապված ըստ էության հետևյալն են, որ քաղաքապետին լիազորելու մասին կառավարության որոշման նախագիծը շրջանառվել է պատշաճ կարգով, հասել ենք տարածքային նախարարական կոմիտեի քննարկմանը, որտեղ հետո լրամշակման վերադարձվել է քաղաքապետարան, հիմա աշխատում ենք նախագծի շուրջ, միաժամանակ ստացվել է նաև քաղաքաշինական ծրագրի հայեցակարգի նախագիծը, որի վերաբերյալ նաև մեր բովանդակային դիտարկումները քաղաքապետի խորհրդականի հետ համատեղ աշխատել ենք եւ ներկայացրել ենք, հիմա սպասում ենք լրամշակված նախագիծը մուտքագրվի քաղաքապետարան եւ մյուս զարգացումը նաեւ գույքերի մասին արդեն տեղեկատվությունը ստանալու հետ կապված աշխատում են կադաստրի կոմիտեի հետ եւ տեղեկատվություն ենք անում։ Սա է այսինքն։ Հաջորդը։ Հանձնարարական 9-ը ձեռնարկել համապատասխան միջոցներ վերականգնելու ծիծեռնակաբերդի խճճուղու փլուզված հատվածը եւ զեկուցել։ Պարոն քաղաքապետ, սա մյուս մի փոքր անորոշությամբ պատված ծրագիրն է մեր պորտֆելում, և որը ըստ էության իրականացվում է մասնավոր ընկերության հաշվին և միջոցներով, հետևաբար ես կառաջարկեի, որ սրա վերաբերյալ զեկուցումները կասեցվեն, ծիգը այստեղ ներգրավվածություն որևէ չունի և ռեսուրսային և բովանդակային ըստ էության։ Շատ լավ, տեղափոխենք պարոն Արեյանի վրա այս հանձնարարականը։ Հաջորդը։ Հանձնարարական 10, ներկայացնել մետրոյի Աջափնյակ կայարանի կառուցման նախագծային աշխատանքների ժամանակացույցը։ Ես ժամանակացույցը, քանի որ անցած անգամ ավելի խոշոր փուլերով ներկայացրեցի, այս պահին կուզենայի անդրադառնալ, որտեղ ենք կանգնած այս փուլում, մենք պասպորտակնության արդյունքները ստացել ենք, ներկայացրել ենք պասպորտակնության դիտարկումները լրամշակման, Կապալառու ընկերությանը ակտիվ աշխատում ենք հետները և ակնկալում ենք, որ մինչև սեպտեմբերի ավարտը լրամշակված նախագիծը կստանանք արդեն, որը որ կներկայացնենք նորից վերջնական փորձակնության ստացման։ Այս պահի գնահատումներով ակնկալում ենք, որ մինչև դեկտեմբեր կավարտենք շմագը, փորձակնությունները և կկարողանանք արդեն եկող տարի պլանավորել մրցութային գործընթացը։ Շատ լավ, մենք, երբ որ ասում եք, կուղարկենք արդեն նախագիծը կստանանք պարզ փորձակնության մեկնաբանություններով զետեղված, արդեն կգնանք համալիր փորձակնության, ճիշտ եմ ասում։ Այո, այո։ Շատ լավ, հաջորդ։ Եվ ներողություն եմ խնդրում, մի բան էլ ավելացնեմ, որ հանրային ներդրումային կոմիտե նաև ակնկալվում է մինչև տարեվերջ նաև ևս մեկ անգամ հանրային ներդրումային կոմիտե մտնել, որպեսզի ֆինանսավորման աղբյուրը արդեն իդենտիֆիկացվի վերջնական, որով պայմանավորված էլ կլինեն հետագա գործընթացները։ Շատ լավ, մենք այնտեղ մեկ գործակցի վրա պետք է աշխատենք։ Այո, նախնական արդեն հաշվարկները արել ենք, բայց դեռևս գործ կա անելու, ձեզ կներկայացնենք աշխատանքային կարգով։ Այդ խնդրում եմ մի քիչ արագացնենք, որպեսզի նորից հնարավորինս շուտ գնանք ներդրումային կոմիտե։ Շատ լավ։ Եվ հիշում ենք, որ նաև ունենք մետրոպոլիտենի արդիականացման մեկ այլ ծրագիր, որը հենց նոր կայարանի հետ չի կապված, այլ ընդհանուր մետրոպոլիտենի արդիականացման ծրագիրն է, որտեղ ունենք նույնպես այդ IAA-ի առարի վրա աշխատելու խնդիր։ Այո, զուգահեռ ենք աշխատում երկուսին, իրենց որպես զույգ ենք դիտարկում անկախտելի երկու ծրագրերը իրար փոխլրացնող, և նաև հիշեցնեմ, որ միջազգային գործընկերների հետ ենք քննարկել, այցեր ենք կատարել, շնորհակալություն մետրոպոլիտենի մեր գործընկերներին այդ ամբողջ գործընթացին աջակցելու համար, նաև զուգահեռաբար քննարկում ենք գործընկերների հետ նրանց կողմից հնարավոր ֆինանսական ներգրավվածության հարցը այս պահին։ Շնորհակալ եմ, հաջորդ։ Հանձնարարական 11, ձեռնարկել համապատասխան միջոցներ Սուրմալու առևտրի կենտրոնի հարակից տարածքում մետրոյի նոր կայարանի կառուցման նպատակով նախագծի մրցույթ հայտարարելու ուղղությամբ և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, քանի որ այստեղ ֆինանսավորման կառուցակարգերի փոփոխություն եղավ, մենք նախագիծը վերանայեցինք գնման մրցույթի, առաջիկայում կներկայացնենք արդեն քաղաքապետարան աշխատակազմ, որպեսզի 15-6-ով մրցույթը հայտարարենք, և նաև պետք է տեղեկացնեմ, որ 25 թվականի պետական բյուջետային հայթով արդեն
այս ծրագրի հետ կապված մենք հայտը ներկայացրել ենք, ուղարկել ենք տկեր նախարարություն։ Նախագծի համար, թե շինարարության։ Եվ փորձում ենք, բայց ձեր դիրքորոշմամբ նախագիծը ֆինանսավորվելու էր քաղաքապետարանի միջոցներով, քանի որ հիմա էլ ներսում քաղաքապետարանի 25 թվականի բյուջետային պրոցեսն ենք սկսում, մենք դա այդ առաջարկը նաև կներկայացնենք 25-ին։ Շատ լավ, երբ կներկայացնեք արդեն գնման հայտը։ Գնման հայտը կարծում եմ սեպտեմբերի առաջին շաբաթ կամ 13-ը։ Շատ լավ, ֆիքսեցինք, հաջորդը։ Հանձնարարական 12 զեկուցելող ակաձև զբոսայգու 4-րդ հատվածի բարեկարգման աշխատանքների ներդրումային առաջարկի ուղղությամբ իրականացված աշխատանքների ընթացքի մասին։ Ուղղակաձևի 4-րդ հատվածի հետ կապված գերակա շրջանաչելու մասին կառավարության որոշումը ներկայացված է շրջանառության, դիտարկումները ստացվել են, ամփոփվել են, հիմա վերջնական, այսպես ասած, էտապում ենք, որպեսզի նախարարական կոմիտեյում քննարկման դրվի, զուգահեռաբար նաև գույքերի գնահատման հետ կապված անշարժ գույքի կառավարության հետ համատեղ աշխատել ենք, աշխատում ենք, որպեսզի ելակետային գոնե հասանելի տեղեկատվության հիման վրա կարողանանք բյուջե հասկանալ, և դա նույնպես կներկայացվի 25 թվականի բյուջետային որպես ծրագիր, միաժամանակ ներդրումային ծրագիրը լրամշակման պրոցեսում ենք այստեղ։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Հանձնարարական 13 զեկուցել Երևան քաղաքում նոր աղբավայր կառուցելու ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Բան քաղաքապետ, այստեղ մենք սկսել էինք մեր համագործակցությունը համաշխարհային բանկի գործընկերների հետ, վերջին հանդիպման հիմա վրա նաև ձեր մակարդակով կայացած, համաշխարհային բանկը ներկայացրել է ամբողջական ուսումնասիրությունները, արդեն վերջնական փաթեթները վերլուծական աշխատանքների, և այսօր կամ վաղը ձեր պաշտոնական գրությունը կներկայացնենք, որով իրենցից արդեն խնդրանք կներկայացնենք, թե հետագա մեր պրոցեսները ինչպես ենք պատկերացնում և իրենք ինչ ներգրավվածություն ունենան։ Հիշեցնեմ, որ ակնկալում ենք, որ այս փուլում համաշխարհային բանկի հետ աշխատենք ամբողջական ներդրումային ծրագիր մշակելու փաթեթի շուրջ, որը չի ներառի միայն վերլուծական աշխատանքներ, այլ նաև կապիտալ ներդրումային ծրագիր ամբողջական կլինի, որը կկարողանանք ներկայացնել ներդրումային կոմիտեի քննարկմանը։ Շնորհակալ եմ, հաջորդը։ Հանձնարարական 14 ներկայացնել տեղեկատվություն 250 էլեկտրական ավտոբուսի ձեռքբերման աշխատանքների ընթացքի մասին։ Այս ծրագիրը որպես հանրային տրանսպորտի բարեփոխումների, այսպես ասած, երկրորդ սերնդի բարեփոխումներ, որտեղ Երևանը պիտի գնա դեպի կանաչ այվելի էկոլոգիապես մաքուր ամբողջական տրանսպորտային համակարգի, քննարկել ենք Ասիական զարգացման բանկի հետ, արդեն պաշտոնապես իրենց ներկայացրել ենք պաշտոնական հարցում դիմելու ֆոնդի, որով հասանելի են դառնում մեզ 1.2 միլիոն դոլարի ԱՄՆ դոլարի տեխնիկական աջակցություն, և այդ աջակցության միջոցով ամբողջական ծրագիրը կպատրաստվի բանակցության կամ իրենց, կամ նաև այլ դոնորների հետ համագործակցության շրջանակներում, այսինքն նախապատրաստական աշխատանքները արդեն արված են, գումարները ներգրաված են այս ծրագրի նախապատրաստման հետ կապված։ Սիկին Բաբայան, այստեղ մենք ունենք պայմանավորվածություն կառավարության մեր գործընկերների հետ, որպեսզի մենք պետք է ներկայացնենք ֆինանսական հոսքերի, հետագա հոսքերի կանխատեսումները, և ըստ այդմ պետք է դա հիմք հանդիսանա հաջորդ փուլի համար ֆինանսավորման։ Այդպիսի պայմանավորվածություն ենք ունեցել, և դուք ստացել եք այդ հանձնարարականը, որպեսզի պատրաստեք։ Այո, աշխատում ենք տրանսպորտի վարչության հետ համատեղ, պատրաստելու ենք, և նաև նշեմ, որ կառավարությունից ժամկետ, հիմա դա կասեմ, կառավարությունից ստացել ենք հանձնարարական, որ հանրային ներդրումային կոմիտեների հաջորդ շրջափուլը տեղի ունենալու մինչև դեկտեմբեր, մեր պլանավորմամբ ուզում ենք հոկտեմբերին մեր բոլոր ծրագրերի մասով ներդրումային առաջարկներ ներկայացրել Էկոնոմիկայի նախարարություն։ Շատ բարի, շնորհակալ եմ, հաջորդը։ Հանձնարարական 15 ձեռնարկել համապատասխան միջոցներ Ծիծեռնակաբերդի սպորտային համալրի տարածքում Ալբերտ Ազարյանի անվան մանկապատանեկան մարզադպրոցի նոր շենքի կառուցման համար մրցույթ հայտարարելու ուղղությամբ և զեկուցել։
Ազարյանի օլիմպիական հաշվարկի մարզադպրոցի հետ կապված պետք է էլի վերջին զարգացումները ասեմ, մենք պարզ փորձաքնության արդյունքները ստացել ենք, կապալարու ընկերությունը լրամշակել է փորձաքնության արդյունքներով նախագիծը, որը էլի կրկին ներկայացրել ենք տարածիորեն անցած շաբաթ, արդեն ներկայացրել ենք փորձաքնող ընկերությանը, որպեսզի ակնկալում ենք ստանալ դրական եզրակացությունը, որպեսզի այս նախագծով առաջ ընթանանք, ձեր մոտ քննարկում ենք խնդրելու ներքին, երկու կրիտիկական հարցի շուրջ ունենք վերջնական որոշում ներկայացնելու խնդիր, որն էլ կնախանշի հետագա աշխատանքների պրոցեսը ու տրամաբանությունը իրականում։ Բարձրաձայն եք։ Այստեղ մենք ունենք արտաքին կոմունիկացիաների հարց, առաջին ամենակարևորը գազի խողովակի, հա, անցկացման, որը եւ բյուջետային առումով եւ որպես ենթակառուցվածք մի քիչ բարդացնում է մեր պրոյեկտը։ Խոսք է գնում ընդհանուր առմամբ 14 կիլոմետր գազատար քաշելու մասին նոր խողովակ, որպեսզի համալիրը ամբողջությամբ հնարավոր լինի պատրաստել, այսպես ասած, բանի։ Եվ այստեղ մենք պետք է հասկանանք, ոնց ենք առաջ ընթանում, գործընկերների հետ այլ ընտրանքային մեխանիզմներ ենք քննարկել, ինժեներների հետ, այդ թվում վերականգնվող էներգիայի ռեսուրսներով եւ այլն, բայց այս պահի նախագիծը այնպես է կազմված, որ մի քիչ բարդ է այդ ադապտացիաները անել, ինժեներական տեսակետից եմ ասում։ Հա։ Շատ լավ, մենք քննարկում կանենք, կարծում եմ, թե շատ է բարդացնում գազի անցկացումը, ուղղակի պետք է փորձենք այլ ընտրանքային մեթոդներով իրականացնել։ Բայց այդ քննարկումները կարծում եմ շաբաթվա ընթացքում պետք է տեղի ունենան, ամփոփվեն եւ վերջնական տարբերակը ուղարկենք արդեն համալիր փորձաքննությանը, որքան հնարավոր է շուտ։ Այսինքն ընդհանուր ուղղությունը, եթե այդտենց շատ մեծ աշխատանքային ընթադրում կազմակերպվի, եկեք հրաժարվենք այդ տրամաբանությունից։ Փորձենք այլ ընդրանքային լուծում գտնել, որպեսզի համալիր փորձաքննության եզրակացությունը հնարավորինս շուտ կարողանանք երաշխավորել։